հայտարարել է, որ հաջորդ կառավարության նիստը հունիսի 7-ից հետո ինքն է վարելու, հնարավոր է այս ձևաչափով մենք վերջին անգամ ենք հանդիպում, ով իմանա։ Դրա համար երկու հարց անել տամ։ Նախ չասացիք, ի վերջո Թրամփի, դրանից առաջ Մակրոնի բացահայտ աջակցությունը ձեզ արդյոք մեր ներքին գործերի միջամտություն չէ, եւ եթե նույնը ընդդիմության մասով լիներ, գործենք էս էլ հարցրեց, դուք ինչ գնահատական կտայիք։ Երկրորդը, դուք տենց որ ոտքի վրա հիմա հայտարարում եք, որ օրինակ Ծառուկյանի մասով, որ շպիոն է, դավաճան է, հետո տներն եք խլելու եւ այլն, Ծառուկյանը ասել է, որ եթե չապացուցի, որ եթե ապացուցի, որ ես շպիոն եմ, դավաճան եմ, կգնա ինքնասպան կլինի, իսկ եթե չապացուցեք, ապա ձեզ հրավիրում է իր առյուծների բանդական, ընդ որում որձ առյուծների դուք պատրաստում եք ինքնակամ գնալ զուտ բարոյական պատասխանատվությունից ելնելով։ Եվ երրորդ հարցը, քարոզարշավը մոտենում է ավարտին, ես դեռ չեմ կողմնորոշվել ում եմ ընտրելու, եւ հիշում եմ, որ դուք մի քանի նիստ ինձ համոզում եք, որ ես ձեզ ընտրեմ, քանի որ դեռ չեմ կողմնորոշվել, հիմա ուզում եմ դուք էլ ինձ փորձեք համոզել։ Տեսեք, երբ որ ես ուղղակի մի երկու բան կա, ես ձեր արածները տեսնում եմ, որ դուք բազմաթիվ լավ բաներ արել եք, այսօրվա շքերթն էլ վատը չէր, ինչը օրինակ նախկինները չեն արել։ Բայց երբ որ իմ շրջապատում օրինակ ասում են, ոնց դու Նիկոլին ես ձեն տալու, ասում եմ, դե չէ, մտածում եմ էլի։ Իրենք ինձ մեղադրում են, կներեք, ուղիղ բառացի մեջ բերեմ, չվիրավորվեք, իրենց բառերն են, ձեր ելույթներից ելնելով։ Ասում են, ոնց կարող ես այդ մարդուն ձեն տալ։ Դու դրա ելույթները տեսել ես, այդ ոնց է խոսում մարդկանց հետ, գիժ է, հիստերիկ է, շիզոֆրենիկ է, ճիշտ է, նախկիններն էլ ասում են թալանչի, մարդասպան, գող, ավազակ, հիմա ձեզ էլ տենց անուններ են տալիս, այն դավաճան, հողատու, մնացածն էլ չասեմ, այս տարիների խոսույթը։ Ու ասում եմ, լավ, մենք ունենալու ենք մի երկիր ղեկավար, որին անուն չկպցնեն, որով հպարտանանք, որին չամաչենք այդ մարդու կերպարից։ Երկրորդ բանը, որ ինձ տենց կաշկանդում է, հա, վերջին, ես ասեմ, երկրորդ հանգամանքը, որ կաշկանդում է, այն է, որ ես, երբ որ դուք գնում եք մարդկանց հետ շփվելու, շատերը ձեզ իսկապես շատ սիրում են, բայց այդ ինչ կոնտինգենտ է ձեզ համակրում։ Տարիքով տղամարդը ձեզ մոտենում, ասում է, եկեք մի հատ պռոշտի անենք, լավ է, չարեցիք, ի դեպ, շատ լավ էր։ Այն զոհվածի մայրը մոտենում ձեզ, ասում է, երեխաներս երկու տղա ունի, ձեր օրոք են զոհվել, բայց ես ձեզ շնորհակալ եմ։ Կամ այն վերջին նախադասությունը։ Կամ այն բլոգերները, ովքեր են ձեզ աջակցում, ասենք, չգիտեմ, թու լավ է, Գեորգ X, Արտիշոփի հովո, ինչ որ արվամոլ բաներ, բլոգեր, մատուցողներ։ Ու ես մտածում եմ, լավ, եթե ես գնամ ձեզ բոլոր լավ արածների համատեղում, ձեզ ձայն տամ, ես էլ եմ այդ նույն որակի մարդկանց հետ նույն շարքին դասվելու, ես էլ ձեզ ձայն տվող համարվեմ, իրենք էլ մի քիչ վատ եմ զգում էլի դրանից։ Ասենք, հիմա այսքանից հետո դուք ձեզ ձայն կտայիք, կամ ես կտամ։ Ես կարծում եմ, որ դուք բավարար հիմքեր ստեղծեցիք, որ ահագին մարդ ձեզ դատի տա եւ պատվի եւ արժանապատվության հայցով, եւ ես խորհուրդ եմ տալիս, որ ձեզ ուղղակի դատի տան, որպեսզի դուք ձեր լեզվի չափը իմանաք, որովհետեւ այդ մարդիկ, որոնց մասին խոսում եք, իրանք ձեզ դատի կտան, եւ ես արժանապատիվ չեմ համարում ձեր հարցին պատասխանելը։ Հաջորդ հարց։ Շնորհակալություն։ Հաջորդ հարց։ Բայց այդ մարդկանց գնահատականն է դրանք։ Ինչ եք ուզում պատասխանել։ Այդ մարդկանց գնահատականն է։ Այնպես ինչպես նախկիներին ունեք դուք գնահատական տալիս, իրենք էլ այդպես ձեզ են գնահատական տալիս։ Պարոն Մակարյան, թույլ տաք։ Դուք լավ կզգաք։ Ես գործընկերները հարց տան։ Նյուզեն։